Եկեք մի հատ ջերմ ծափահարենք ուժեղ սեռին։ Շնորհակալություն։ Աղջիկներին եւ կանանց։ Իրանք են ուժեղ սեռը, ես հիմա դա կապացուցեմ ձեզ իմ կարծիքով։ Օրինակ, հասարակ օրինակ ասեմ, տանը նստած են ամուսիններ, հա, մեկ էլ պատիզդից ուժեղ գմփոց, հա, այն շատ ուժեղ, որ դմփ, տղամարդը խառնվում է իրար, արա, էս ինչ էր, վազում է աջ, վազում է ձախ, էս ինչ ձեն էր, էս ինչ եղավ, էս ինչ պայթ, կինը հանգիստ, երևի պաստանցիան տրաքեց։ Ես Գուգոն եմ ու ինչպես կարող եք հասկանալ իմ արտաքին տեսքից, ես հաճախ եմ լսում նմանատիպ արտահայտություններ։ Գուգո, բա այս Ռուբոն ուր ա, չլինի կերել ես։ Կամ էլ օրինակի համար, «Յա, Գուգո, արա այս չլինի երկրի բյուջեն դու ես կերել»։ Ճանաչում եք տենց մարդկանց, ովքեր որ ցրտին գնում են մոլեր, պտտվում, տաքանում, դուրս են գալի։ Ես ճանաչում եմ։ Շատ լավ եմ ճանաչում։ Այդ մարդը ես եմ։ Չէ, բայց չմտածեք, մենակ տաքանալու համար եմ գնում։ Մեկ-մեկ տուալետ էլ եմ մտնում։ Ներվայնանում եմ մաքրասեր տղաներից, այն որ այնքան մաքրասեր է, որ ճանաչում է իրա վրայի բոլոր միկրոբներին դեմքով։ Այն որ այնքան մաքրասեր տղա է, ոնց որ ուղղակի մի քիչ փնթի աղջիկ լինի։ Comedy Stand-up, ուրբաթ օրը, Armenia Premium-ի եթերում։